Խորհրդարանում ընթանում է նախկին կառավարության օրոք կատարած հանցագործությունների քննչական հանձնաժողովի հերթական նիստը։ Բիզնեսի շորթում սեփականատիրոջ ձերբակալություն գույքը յուրացնելու նպատակով, խոշտանգումներ եւ անմարդկային վերաբերմունք, ինչպես նաեւ իրավունքների կոպիտ խախտումներ։ Սրանք այն հարցերն են, որոնց անդրադարձել են դիվանագետները։ Իրակլի Կոբախիձեն գտնվում է Բաթումիում, հանդիպել է վրացական երազանքի անդամների հետ, ներկայացրել Աջարիայի կառավարության նոր նախագահ Սուլխան Թամարաշվիլիին։ Դռնփակ ռեժիմով կայացած հանդիպումից հետո վարչապետը մեկնաբանություններ է արել լրատվամիջոցներին։ Այսօր վարչապետը անդրադարձել է Ջու Ուիլսոնի համահեղինակած եւ ԵԱՀԿ-ին ուղարկած նամակին։ Նա անդրադարձել է նաեւ խորհրդարանի նախագահի կողմից Ռուսիա Յունիկովիչի մասին հրապարակած գրառմանը, որտեղ նշվում է, որ Եվրախորհրդարանի արժանապատվության հարցն է, երբ նրա ներկայացուցիչը վրացական երազանքին եւ նրա 1.120.000 ընտրողների մեղավոր եւ վարակ է անվանում։ Նա պետք է ներողություն խնդրի վրաց ժողովրդից իր ֆաշիստական հայտարարությունների համար, գրել է Շալվա Պապուաշվիլին։ Վրաստանի խորհրդարանը միաձայն 87 ձայնով հաստատեց 11 էջանոց փաստաթուղթի պատասխան ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատի կողմից ընդունած Մեգոբարի ակտի։ Խորհրդարանը բարեկամական ակտի հիմքում ընկած 3 հիմնական հարցերը համարում է կեղծ մեղադրանքներ, այդ թվում ժողովրդավարության հետ ընթացը, կառավարության կողմից Եվրաատլանտյան ինտեգրման արգելափակումը եւ Չինաստանի ու Ռուսաստանի եւ այլ ավտորիտար ռեժիմների հետ անտեղի կապերի հաստատումը։ Վրացական երազանքի կարծիքով խորհրդարանը պարտավոր է փաստացիորեն հիմնավորված պատասխան տալ կոնգրեսում հնչեցված մեղադրանքներին։ Այսօր տեղի է ունեցել հերթական հանդիպում Սալոմե Զուրաբիշվիլի եւ Դիմադրության հարթակի անդամ ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչների միջև։ Հանդիպման ավարտից հետո հայտարարություններ են արել լրատվամիջոցներին։ Նրանք ասել են, որ հանդիպումը կազմակերպչական հարցերի եւ մայիսի 26-ի մանրամասների պարզաբանման շուրջ է եղել։ Ինքնակառավարման մարմինների ընտրությունների մեկնարկին մնացել է 5 ամիս, սակայն մինչ օրս ընդդիմությունը ընտրությունների մասնակցելու մասին դիրքորոշումը հստակ չի ասել։ Ընդդիմության մի մասը կտրականապես հաստատել է, որ չի մասնակցելու ընտրություններին, մինչդեռ իշխող կուսակցության հայտարարության համաձայն բոլոր ընդդիմադիր կուսակցությունները վերջապես կընդունեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցելու իրավունքը եւ դրանից մի քանիսը արդեն սկսել են քարոզարշավը մարզերում։ Ֆինանսների նախարարության քննչական ծառայության հայտարարության համաձայն Թբիլիսիում եւ Աջարիայի մարզերում գտնվող զանգերի կենտրոնների վերաբերյալ քննչական գործողությունների արդյունքում առևանգվել են տարբեր տեսակի սարքավորումներ։ Հետաքննությունը ընթանում է Վրաստանի քրեական օրենսգրքի 180-րդ, 192-րդ, 194-րդ եւ 218-րդ հոդվածներով։ Քննչական ծառայության տվյալներով գործակալությունը պարբերաբար հանրությանը կդրամադրի տեղեկատվություն քննչան ընթացքի եւ արդյունքների մասին։ Զուգահեռաբար իրավապահ մարմինների աշխատակիցների կողմից անցկացված քննչական գործողությունների արդյունքում Դուշեթիի մունիցիպալիտետի հյուրանոցներից մեկում հայտնաբերվել է այսպես կոչված զանգերի կենտրոն։ Տեղում ձեռնարկած միջոցառումների արդյունքում ոստիկանությունը որպես ապացույց առևանգել է տասնյակ բջջային հեռախոսներ եւ անձնական համակարգիչներ, որոնց միջոցով ենթադրաբար իրականացվել է անօրինական ֆինանսական գործողություն։ Հյուրանոցում գտնվող անձանց ստուգման ընթացքում պարզվել է Չինաստանի Ժողովրդական Հանրապետության 14 քաղաքացի, որոնք Վրաստանում գտնվում են առանց օրինական հիմքի։ Թբիլիսիի քաղաքային դատարանում ընթանում է դերասաններ Անդրո Ճիճինաձեի, Օնիսեյ Ցխադաձեի եւ եւս 9 անձանց գործի բովանդակային քննությունը։ Այսօրվա դատական նիստում կհարցաքննվեն վկանները, ավելի կոնկրետ իրավապահ մարմինների աշխատակիցները։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին Անկարայում է, նախատեսված է հանդիպում նախագահ Էրդողանի հետ, ինչպես ասել է թուրքական լրատվամիջոցներին, այսօր նախատեսված Ռուսաստան-Ուկրաինա բանակցություններին ռուսական պատվիրակության մակարդակը թվում է խաբեություն։ Զելենսկին նաև նշել է, որ հաջորդ քայլերի վերաբերյալ որոշումը կկայացվի Էրդողանի հետ հանդիպումից հետո։
Անտալիայում ընթանում է ՆԱՏՕ-ի արտաքին գործերի նախարարների ոչ պաշտոնական հանդիպումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի խոսքով քննարկման հիմնական թեման կլինի Ռուսաստան-Ուկրաինայի խաղաղության բանակցությունը։ Մարկ Ռոբիի խոսքով Ուկրաինան պատրաստ է հրադադարի։ ԱՄՆ-ի պետքարտուղար Մարկո Ռոբիոն նույնպես հանդիպման ժամանակ խոսել է լրատվամիջոցների հետ, նշելով, որ նախագահ Դոնալդ Թրամփը պատրաստ է աջակցել ցանկացած մեխանիզմի, որը կօգնի վերջ դնել Ռուսաստան-Ուկրաինա հակամարտությունը։ Թբիլիսին հյուրընկալում է ՄԱԿ-ի 8-րդ գլոբալ ճանապարհային անվտանգության շաբաթյակին։ Շաբաթյակը նվիրված է փողոցներում հետիոտների և հեծանվորդների անվտանգ տեղաշարժին և իրազեկության բարձրացմանը։